Անցյալ տարի ընդհանրապես արգելված էր։ Խոսքը Վրաստանից ներկրվող մանդարինի մասին է։ Բագրատաշենի հարևանությամբ այս շուկայի առևտրականները մաքսային ծառայության բարեփոխումներից գոհ են։ Նախորդ տարի նույնիսկ 5 կիլոգրամ մանդարինի տեղափոխումը խնդիր էր, ասում են այս տարի դժգոհություններ չունեն։ Ձևը կարող ենք աշխատենք, ուրեմն գոհ ենք էլի։ Ավելորդ ոչ մի բան չկա, ուղղակի այդ գրել ջնջելը մի քանի րոպե ա տևում, ասենք քաշու քշերքը, ուրիշ ոչինչ բան։ Ասենք տրանսպորտից մեջ քեզ համար տան համար առատուրը սարել են, չի 50 կիլոյի սահմանում թողում են։ Նորմալ է։ Ինձ թվում է ժողովրդն էլ դժգոհ չէ, նորմալ է։ Բագրատաշենի ու Հարակից համայնքների բնակիչներն այստեղ հիմնականում սեփական արտադրության արքայանարինջն են վաճառում, իսկ ցիտրուսային մրգերը ներկրում Վրաստանից։ Առայժմ սրանք կվաճառենք, մինչև սառնաները բացվի, հետո կդնենք սառնարան։ Առևտրականները նշում են, որ մինչև 50 կիլոգրամ միրգ տեղափոխում են անվճար, իսկ 50-ից ավելի դեպքում յուրաքանչյուր կիլոգրամի համար վճարում 40 դրամ։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։